Հանուն հոր եւ որդվո եւ ոգվույն սրբո ամեն։ Ողջույն ձեզի սիրելի արազատներ, բարելույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր ավակ երեքշաբթի է։ Եվ մեր եկեղեցվո դոնացույցի մեջ գոչվի հիշադակ 10 գուսանած։ Այս անունը անշուշտ ովևէ գապ չունի Տեր Հիսուս Քրիստոսի դնորինական կյանքին հետ, այլ Հիսուսի պատմած արակներեն մեգուն անունն է, որու մասին քիչ յետ կբի խոսիմ ձեզի։ Սակայն գուզեմ իմանաք, որ այսօրը ավակ երեքշաբթին Տեր Հիսուս Քրիստոսի երկրավոր կյանքի ընթացքին քարոզության ամենեն երկար օր եղավ։ Տեր Հիսուս Արավոտ կանուխ Փեթանիային եկավ դարձյալ Երուսաղեմի դաջար եւ ամբողջ օրը ժողովրդին քարոզեց։ Ամբողջ օրը։ Այս քարոզչությունը կարելի է բաժնել երկու մասի։ Առաջին մասը վիճապանություն հրյա գրոնավորներու հետ եւ երկրորդ մասը դաջարին վերապերյալ գանխադեսություններ, մարգարեություններ, որ Տեր Հիսուս Քրիստոս խոսեցավ իր աշակերտներուն եւ նաեւ խոսեցավ 10 գուսանած արագը եւ մյուս արագները։ Հրյա ղեկավարությունը իր քահանայաբեդով, քահանաներով, թբիրներով, օրենքի ուսուցիչներով, փարիսեցիներ, սատուգեցիներ, հերովդիականներ, այս բոլոր առանցին խմբավորումները մեծ նախանցով ու չարությամբ լեցված էին Հիսուսի նկատմամբ, որովհետև Տեր Հիսուս իրենց թիմակները պատրած էր մարդոց դիմաց, ան մեծ ժողովրդականություն կվայելեր, իշխանությամբ կխոսեր եւ հսկա բազմությունը դիրոջ յետևեն կերտար։ Ահա քանի օր առաջ հարություն տված էր նույնիսկ մեռած 4 օրյա Ղազարոսին ժողովուրդը զինք որպես մեսիա կընդուներ։ Ահա գիրակի օր հաղթական մուտք գործած էր Երուսաղեմ, ով սամնաններու աղաղակին տակ։ Ահա երեք դաջար մտավ եւ մաքրակորձեց դաջարը։ Ահա որ վնաս հասցնելով քահանայաբեդին եւ քահանաներուն շահին, այս բոլորը սիրելիներ եւ դարիներու ընթացքին Քրիստոսի գդարած հրաշքները, վայելած ժողովրդականությունը իրենց զենիթին հասան, կակատնագետին հասան եւ հետեւաբար ցեմը գխորեին հրյա ղեկավարները, որ նախ փարոյազրգեին Հիսուսը, մարդոց աչքին վարզարնեին, անպատվեին զինք, հետեւաբար ինչերին։ Ահա այս օր, ավակ երեքշաբթի օր, անոնք խումբ առ խումբ եկան Հիսուսի մոտ եւ սկսան անոր զանազան հարցումներ հարցնել, նեղը ցկելիք հարցումներ, երկսայրի սուր հարցումներ, որբեսի դեղմը Հիսուս թերանար իր դված պատասխանի մեջ թերանար եւ անոնք արիթ ունենային մեղատրելու զինք եւ ժողովրդին աչքի ներկայացնելու որբես ազգի թավաջան ու թշնամի։ Ահա նախ եկան քահանաները, անոնք եկան Հիսուսի հարցնելու համար որթուն ինչ իշխանությամբ կկատարես այս բոլորը, ըսե մեզի։ Եվ Հիսուս գիտնալով անոնց սրտի չարությունը, ասավ ձեր այս հարցումին կպատասխանեմ, եթե դուք իմ դված հարցից տախ պատասխանեք։ Ըսեք ինձի, Հովանես Մկրտիչի իշխանությունը Աստուծմե դրված էր, երկինքեն էր, թե ոչ մարդոց մե։ Այս
հրյա ղեկավարները անդրադարձան, որ փոխանակ իրենք Հիսուսը ձուղակի մեջ ցկելու, իրենք ինգած էին ձուղակի մեջ։ Ինչու՞։ Որտեղ իրենք շատ լավ գիտեին, որ Հովանես Մկրտիչ Աստուծո կողմէ ղրկված մարգարե էր։ Բայց դժբախտաբար իրենք չընդունեցին զինք։ Մտիկ չրին անոր եւ վերջավորության սպանեցին զինք Հերովդեսի ցերկով։ Եթե հիմա Հիսուսի դված հարցին պատասխանեին եւ ասեին, որ Աստուծմեր անոր դված իշխանությունը Հիսուս միտեսեր, հաբա ինչու չհավատացիք անոր դված վկայության եւ ինչ սա Հովանես Մկրտիչ։ Հովանես Մկրտիչ Հիսուսի մասին վկայեց եւ ասավ ասիգայի Աստուծո քարնուկը, որ եկավ աշխարհի մեղքը վերցնելու։ Ես արժանի չեմ նույնիսկ անոր գոշիկի գաբերը քագելու։ Հետևեցեք անոր, անիգա Սուրբ Հոգիով պիտի մկրտե։ Եվ սակայն այդպես չրին հրյա ղեկավարները։ Եթե ասեին մարդոց մեկ, վախնային մարդոց մեկ, որտեղ բոլոր մարդիկ գիտեին, որ Հովանես Մկրտիչի իշխանությունը Աստուծո էր։ Ադորամար փորձեցին խորամանկություն անել, անկիդություն ծախել եւ հետեւաբար Հիսուսին ասին։ Չեն գիտեր։ Հիսուս ալսավ։ Ես ալցեզի չեմ ասել, որ ինչ իշխանությամբ կկատարեմ, որովհետեւ Հիսուս արդեն բազմիցս անոնց հայտնած էր, որ ինք Աստուծո որդին է։ Ինք երկնքեն է իր իշխանությունը։ Բիդիսեր բիղադոսիրար, որ իմ թակավորությունս այս աշխարհեն չէ, այլ երկնքեն է։ Եվ Հիսուս բատմեց երկու որդիներուն արագը, թե ինչպես մեկ որդին հայրը սավ կնա թաշտ աշխատե, սավ գերտամ, բայց չկնաց, իսկ մյուս որդին երբ սավ դղաս կնա թաշտ աշխատե, մյուս որդին սավ չէ մերտար աշխատելու, բայց հետո կնաց։ Եվ Հիսուս ուզեց ցույց տալ, որ առաջին որդին, որը սավ այո գերտամ ու չկնաց, հրյա ժողովուրդ էր, որ բարդականություն ուներ, Աստուծո խոսքը դարածելու աշխարհի մեջ բայց չրավ, իսկ երկրորդ որդին խորհրդանիշ էր հեթանոսներուն, որոնք անհնազանդ էին Աստուծո, սակայն վերջը զղջացին դարձի եկան եւ Աստուծո ժողովուրդ դարձան։ Ապա սիրելիներ Հիսուսի մոտ եկան փարիսեցիներ, որ ամենեն թունդ հագարագործներն էին Քրիստոսի։ Հիսուսի փորձեցին ձուղակցել իրենց հարցումով, Հիսուս մշակներու արագը պատմեց, թե ինչպես դերը մշակներու հանձնեց իր այքին, սակայն երբ ուղարկեց իր ծառաները, որբեսի այքեգուտքը ստանա, բդուղեն բաժին ունենա, ծառաները ձեծեցին ոմանք, հալածեցին, ոմանց սպանեցին, վերջավորության դերասավ մեկադիկ որդիս խրգեմ, թերևս անգե խբնին, ամճնան եւ դան իմ բաժինս փերքի, սակայն երբ տեսան մշակները որդին, այքեդիրոջ որդին, մտածեցին, որ ասիգա ժարանքն եկեք սպանենք զինք, որբեսի դիրանանք այս այքին եւ սպանեցին զինք, եւ դերը եկավ խստությամբ բաժեց զանոնք, սպանեց եւ նոր մշակներու հանձնեց այքին։ Խորհրդանիշ էր սիրելիներ հրյա ժողովրդին, որը սպանեց մարգարեները, վերջավորության Աստուծո միածին որդին։ Եվ սակայն Աստուծո դատաստանը անոնց գլխում վրա պիտի թափի։ Ապա եկան Հերովդիականները եւ փարիսեցիները իրարու թշնամի էին, որտեղ փարիսեցիները չէին ուզեր դուրք տալ գայսրին, իսկ Հերովդիականները Հերովդես թագավորի գոմնագիցներն էին, եւ Հերովդես թագավոր թեև հրյա էր ծնունդով, սակայն հռոմեացիներուն հետ կաշխատեր եւ անոնց կփոխանցեր դուրքերը։ Անորաբար հրյաներ գադեին Հերովդիականները։ Բայց եկան միասնապար խումբ ըրին, միասնապար միացան եւ եկան Հիսուսը նեղցկելու իրենց դված հետեւյալ հարցով. պետք է գայսին դուրք տալ կամ ոչ։ Եթե Հիսուսը այո պետք է դուրք տալ, այդ ժամանակ փարիսեցիները ժողովրդին միտեսեին տեսակ, թավաջան է ազգի։ Որտե փարիսեցիները թեմ էին, որ ուրեմն հրյաներ դուրք տային հռոմեացիներուն։ Ժողովուրդն համաձայներ փարիսեցիներուն։ Իսկ եթե Հիսուս ոչ դուրք միդակ գայսրին, այդ ժամանակ Հերովդիականները զինք պիտի համարեին որպես ըմպոստ մեկը, որ հռոմեական գայսրության թեմ ըմպոստացած էր եւ շատ հեշտ էր մեղադրել զինք ու ցերպակալել։
Եվ Հիսուս գիտալով անոնց չար թիդավորությունը ըսավ. Ինձի ցույց տվեք մեր մեդաղաթրամը։ Եվ Հիսուսի պերին թրամ, այդ ժամանակվա մեդաղաթրամ։ Հիսուս բռնեց եւ ասավ, որու բատկերը գա այս մեդաղին վրա, այս թրամին վրա։ Եվ այդ մեդաղին վրա գնկված էր գայսրին բատկերը։ Հետևաբար բոլորոսին գայսրին։ Եվ Հիսուս այդ ժամանակ էր որ ասավ. ինչ որ գայսրին է դվեք գայսրին, ինչ որ Աստուծո է դվեք Աստուծո։ Եվ այս երկու աղանդները, փարիսեցիները եւ հերոդիականները բաբանցեցան, չգրցան փառ արտասանել։ Եվ ժողովուրդը գուրախանար, որ Հիսուս զանոնք իրենց դերը գտներ։ Եվ իշխանությամբ խոսեր։ Ապա եկան քահանայապետին եւ քահանաներուն գուսակցությունը աղանթը, որոնք սուրբ գիրքի մեջ կգոչվին սատուգեցիներ։ Ամբողջ հարստություն իրենց ցերքի մեջ էր։ Այս սատուգեցիները ուրիշ աղանթ մնային, հագարականոր որ Աստուծո խոսքերը շատ լավ գիտեին, քահանաներն էին, բայց չէին հավատար ոչ հրեշտակներու գոյության, ու մանավանդ ոչ մահվան եւ ոչ հարության։ Չէին հավատար։ Եվ ադորամար ուզեցին Հիսուսը ները մատնել, այսպես շինձու բացմությունը բերելով Հիսուսի, թե մեր մոտ 7 եղբայրներ գաբրեին, առաջին ամուսնացավ գնոջ հետ, առանց զավակի, անզավակ մեռավ։ Հրյական օրենքն էր, որ պետք է դակրը ամուսնանար նույն գնոջ հետ, իր եղբոր գնոջ հետ, որբեսի դակրուտ ուրեմն իր եղբոր զավակ բարգեվեր։ Հետևաբարասին երկրորդ տալ ամուսնացավ նույն գնոջ հետ, անալ մեռավ անզավակ։ Երրորդ եղբայրն ալ ամուսնացավ, չորրորդն ալ, հինգերորդն ալ, վեցերորդն ալ, յոթերորդն ալ, 7 եղբայրներ ամուսնացան նույն գնոջ հետ, բոլորն ալ անզավակ մեռան եւ վերջավորության գինը մեռավ։ Հետևաբար հարություն եթե գա ըսին այս սատուգեցներ, քանի որ չեն ավադար իրենք հարության։ Որու գինը պիտի լա հարության ժամանակ։ Այս 7 եղբայրներն որու գինը պիտի լա այս գինը։ Եվ Հիսուսով դուք մոլորացներեք։ Դուք մոլորացներեք, որովհետև հարության ժամանակ այլևս գին առնել գին դալ չգա։ Ամուսնությունը երկրի վրա է, բազմանալու համար, աճելու համար երկրի մեջ մարդկությունը։ Երկնքի մեջ բոլորն ալ հրեշտակներու պես պիտի լան։ Եվ Հիսուս հիշեցուց, որ Աստված ողջերու Աստվածն է, ոչ թե մեռածներու։ Հետևաբար հարություն կա։ Ահա բոլոր այս խումբերը եւ որ բարդվեցան։ Օրենքի ուսուցիչը հարցուց Հիսուսի որն է ամենամեծ պատվիրանը եւ Հիսուսը ասավ. Սիրեք ու դեր Աստվածդ, քո ամբողջ սրտով, քո ամբողջ զորությամբ, քո ամբողջ մտքով, քո ամբողջ էությամբ։ Եվ երկրորդ ասոր նման է սիրեք ու ընկերդ քո անձիդ պես։ Ահա սիրելներ, այս բոլոր ուսուցումները Հիսուս կատարել է եւ այս անգամ ինք հարցագողականի անցավ եւ ասավ. Ինչ կգարցեք։ Ով է մարդու որդին, ով էր ինք։ Դուք կսեք որ Դավիթի որդին, հաբա ինչպես Դավիթը ասավ որ դերը ասավ իմ դիրոջս, աչ կողմս նստե, մինչև որ ոտքերու տակ բերեմ թշնամիներդ։ Ինչպես կրնալալ որ Դավիթ մեսիան դեր կգոչե եւ իր որդին գլա։ Հիսուս ցույց տվավ որ ինք Աստուծո որդին է, որ ինք սկիզբեն գար, որ բոլոր իր թշնամիներ իր ոտքին տակ պիտի կային։ Եվ Հիսուս զգուշացուց ժողովուրդը փարիսեցիներեն, գեղձավորներեն, զանոն կոչեց իժերու ծնունդներ, օծերու ծնունդներ, գեղձավորներ։ Եվ վայ գարտած Մատթեոսի ավետարանի 20-րդ գլուխը վայ ամբողջությամբ։ Հետաքրքրական է, Մատթեոսի ավետարանի 5-րդ գլուխը Հիսուս երանիներ գուտա, իսկ յանքի վերջավորության վայեր գարտա գեղձավորներուն, գեղձ ուսուցիչներուն, փարիսեցիներուն, օրենքի ուսուցիչներուն։ Եվ ահա սիրելներ այսպես ամբողջ օրը ուսուցանել է յետք Դեր Հիսուս Քրիստոս երեգոյան Գեթսեմանի բարդես գուկա եւ այդտեղեն գտիդե տաճարը իր աշակերտներուն հետ եւ երբ աշակերտներն քանի մոքիներ գսեն որ դեր որքան քեղեցիկ է տաճարը եւ Հիսուս գսե գտեստեք այս քեղեցկությունը
ճշմարիտ կսեմ ցեզի, որ քարի վրա բիդի չմնա։ Եվ Հիսուս այդ ժամանակ կխոսի թե դաջարի, Երուսաղեմի դաջարի քանթումին մասին, որ դեղի պիտի ունենար 70 թվականին, երբ Հիսուս երկին կամբարդար ատկե շուրջ 40 տարիների յետ, եւ միաժամանակ խոսի աշխարհի վաղճանի մասին։ Ահա սիրելներ, այսօրվան ավիդանական հատվածները, երեգոյան հատվածները գվերապերին աշխարհի վաղճանին ժամանակ մարդուն արթուն ըլլանու մասին, որովհետև ավիդարանիչները մեկը Մատթեոս ավիդարանիչ օրինակ Հիսուսը կներկայացնե որպես փեսա, իսկ մենք որպես հարսին քույրերը, հարսը եկեղեցին է, հարսին քույրերը, որ արթուն պետք է մնանք, դասգուսանած արագն է, որ կանտրատարնամ ավելի մանրամասն։ Մարգոսի ավիդարանը Հիսուս կներկայացնե որպես կորձադեր, որ իր գգանչե իր ծառաները եւ անոնց կորձ կհանցնե, քանքարներ կհանցնե, եւ ինք գերտա ուրիշ երգիրը վերջի հետ վերաթարնալու բահանջելու համար մարդոցմե իր կորձավորներեն իրենց դրված կորձի արդյունքը եւ այսպես ավիդարանիչները եւ արաքելական թուղթերը բոլորն ալ խոսին Քրիստոսի երկրորդ քալուստի մասին, որովհետեւ Հիսուս Հովանու ավիդարանի մեջ կսե 14-րդ գլխու 2-3 համարներու մեջ, որ ես կելեմ երկին ցեզի համար դեղ պատրաստելու դարձյալ պիտի կամուցես իմ կովս պիտի առնեմ։ Իսկ հայտնություն Հովանու գիրքը ամբողջությամբ Քրիստոսի երկրորդ քալուստի աստարարությունն է, որբեսի մարդիկ պատրաստվին։ Եվ Հիսուս իր ուրեմն քարոզի մեջ գրնակ կարդալ թե Մատթեոսի ավիդարանի 24-րդ գլխու մեջ, թե Ղուգասու ավիդարանի 20-րդ գլխու մեջ գզգուշացնե հավատացյալները, թե ինչ նշաններ պիտի բադահին իր քալուստեն առաջ։ Երբ այսօր սիրելներ հերոստացույցերեն, համացանցերեն, թերթերեն գընթերցենք այսօրվան լուրերը եւ կհամեմատենք զանոնք Քրիստոսի պատմածներուն հետ, ըսկուշացումներուն հետ, կտեսնենք, որ այդ բոլորը օրե-օր կգադարվին։ Եվ անոր համար պետք է արթունը լանք Հիսուս կսե։ Անոր համար է որ գբատմե դասգուսանած արագը եւ այսօր այդ անունը կգրե իր վրա հիշադակ դասգուսանած։ Ուրեմն նախ ասեմ, թե ինչ բաներ է գաստարարե Հիսուս, գսե սուտ մարգարեներ պիտի կան, սուտ Քրիստոսներ պիտի կան եւ պիտի հայտարարեն, որ իրենք են Քրիստոսը, իրենք են ճշմարիտը։ Եվ այսօր ամբողջ աշխարհի մեջ այդպիսի սուտ մարգարեներ կան։ Այսօր մեր հայրենիքի մեջ աղանթավորներու հսկա բանակներ կան, նոր ձլած աղանտներ կան, որոնք հայտարարեն, որ իրենք են ճշմարիտը։ Հիսուս այս բոլորի մասին աստարարեց մեզի եւ զսկուշացուց, որ գրնան նույնիսկ մեծ հրաշքներ կատարել անոնք, քայթակեցնելու համար հավատացյալները, մարդիկը, եւ եթե կարողանան, նույնիսկ պիտի մոլորեցնեն ընտրյալները։ Հիսուս զսկուշացուց, որ մեծ պատերազմներ պիտի լան, եւ այսօր այդ պատերազմները օրե-օր գշատնան սիրելներ։ Այս միացյալ ազգերու գազմագերբությունը, որ աշխարհի մեջ կա, իբրև թե ազգերու միջև խաղաղություն բերելու, եթե համեմատված են այսօր, համեմատված են սիրելներ այսօրվան պատերազմները անցնող պատերազմներու հետ, անցնող թարերու պատերազմներու հետ, այսօրվան պատերազմները այնքան հզոր են, անբացատրելի, զենքերու քանակները, կորզածված ռազմամթերքը այնքան քեր հզոր են, որ անցյալի ամբողջ տարերու պատերազմները եթե միախմբենք, այդքան ավեր, այդքան սարսափ, այդքան մահ չեն բերած, որքան այսօրվան պատերազմները։ Եվ այսօր սիրելներ 30 անգամ ավելի պատերազմ կա աշխարհի մեջ, քան անցյալ տարում։ Հիսուս խոսի երկրաշարժներու մասին, որ ահավոր երկրաշարժներ դիլան։ Եվ աշխարհի գիտնականները ցույց կտան, անոնք որոնք երգիրը երկրապան են, երգիրը ուսումնասիրեն, որ զարմանալիորեն երկրաշարժներու թիվը շատացած է, ամեն օր գրեթե աշխարհի մեջ երկրաշարժ կա եւ հետակային
հզոր երկրաշարժներ մի դլան։ Հիսուս կսե այնպիսի երկրաշարժը, որ աշխարհի սկիզբեն ի վերջևա դած։ Դակավին Հիսուս կաստարարե, որ անօրենությունը պիտի շատնա։ Եվ երբ այսօր գնայինք անօրենությունը, բղծությունը, անիրավությունը, անփարոյությունը շատացած է աշխարհի մեջ։ Այսօր Սոդոմ Գոմորեն ավելի վատ եղած է աշխարհը։ Այսօր սիրելիներ մարդիկ չարացած են ավելի։ Ադելությունը, ընտանիքներու մեջ թշնամությունը շատացած է։ Եվ ասում բոլորը նշաններ են։ Դակավին սիրելիներ Հիսուսը սավ սով պիտի լա աշխարհի վրա։ Հակառակ անոր որ ամեն տեսակ երկրակորձական կորձիկներ կան այսօր զարգացած, որոնք կրնան շատ արդյունաբեր բաներ դուրս անել, բայց սովը գշատնա։ Սովը գշատնա։ Իսկ ավելին հոգևոր սովը։ Մարդիկ մանավանդ երբ գգարձեն որ ամեն ինչ ունին հետևաբար գարիք չունին Աստուծո խոսքին սովը գշատնա։ Հիսուս նաև ասավ, որ Նոյի օրերուն պես պիտի լա մարդու քալուստին օրը։ Ինչը սեր ուզեց։ Այսինքն ինչպես որ Նոյի ժամանակ Նոյ եւ դաբանը գշիներ ամեն մեկ մուրջի հարվածը աստարարություն էր մարդկության որ Աստված չհեղեղ պիտի բերե եւ պիտի գործանե մարդկությունը։ Մտիկ չրին զինք այնպես էլ այսօր երբ գավեդարանվի գքարոզվի Աստուծո խոսքը մարդիկ կձաղրեն մեզ։ Ամեն օր բազմաթիվ մեկնաբանություններ կան իմ այս պատրաստած հոգևոր նախաճաշներուց դեսահոլովակներուն տակ, որոնք հայույալից են, որոնք մարդիկ, որոնք գայբանեն զիս, որ մարդիկը գքնացնեմ հոգևոր ասեղով, հագարակ որ ճիշտ հագարակն է, որ գնեմ ես, ընդհագարակը գարտնցնեմ մարդիկը, որ արտնան, զգոնը լան, որովհետև աշխարհի վաղճանը մոդեցած է, չի գրնար այլևս վերջ չունենալ այս բոլորը։ Մենք կսենք դիրոջ եկեսի արքայություն քո արքայությունը թող կա։ Հիսուս հայտնություն ովանու կրկի վերջավորության ասավ, ահա շուտով գուքամ, եւ եկեղեցին գսե դիրոջ, Մարանաթա, եկուր դեր։ Անցյալի քրիստոնյաները իրարու այդպես կողջունեին։ Մարանաթա, կամ Մարանաթա, դերը գուքա, եւ մենք պիտի սպասենք դիրոջ կալուստին։ Իսկ եթե դերը կա այսօր, մենք պատրաստ պիտի լանք։ Ահա Հիսուս գբատմե Մատթեոսի ավետարանի 25-րդ գլխում մեջ 3 արագներ։ Առաջինը 10 գուսանած արագը, երկրորդը քանքարներու արագը, շնորհքներու արագը, դաղանտներու արագը եւ երրորդը երբ քալուստը դեղի ունենա, թակավորը երկուքի պիտի բաժնե մարդկությունը։ Ոչխարները, որոնք անոնք են, որոնք հետևեցան Քրիստոսի ազանտությամբ եւ բարիք ըրին մարդկության, մերգ մահարցուցին, հիվանդի մայցի կացին, փանդարգյալի մայցերության կացին, ծարավը խմցուցին, անոթի մը գերակրեցին, եւ այս բոլորը երբ ուրիշի մարին Հիսուսի երազեղան, իսկ ցախագոմը գանողները այձերու նման են, որոնք բացարձակ կերպով բարիք չրին մարդկության իրենց նմանին եւ հետեւաբար երկնքի արքայությունը գործընծին։ Ուրեմն ինչ պետք է անել։ Առաջին 13 համարներու մեջ 25-րդ գլխուն Հիսուս պատմեց 10 գույսերու արագը, սա որ հարսանիքի ընթացքին հարսին ընկերուները, հարսնակույրերը 10 հոգիներ բսակի կացին։ Անոնց մե 5-ը իմաստուն էին, 5-ը հիմար։ Անցյալին իրենց լաբդերներով գերտային, որբեսի սպասեին Փեսահին, որ Փեսան քար քիշերով հարսը առներ ու դաներ իր դուրը եւ խրախճանքը սկսեր։ 5 իմաստունները իրենց լաբդերներուն հետ ավելորդ ցետ արին բահեստի համար, մտածելով որ հանգարց կրնալալ ուշանա Փեսան եւ միշտ անցյալին արևելքի մեջ կբադայեր ժամատրություն չգար։
Իսկ հիմար գույսերը միան իրենց վարած լաբդերներ արին, բայց բահեստի համար ավելորդ ցետ չդարին։ Եվ երբ քիշեր եղավ, ուշացավ Փեսան, թմրություն եկավ այդ 10 գույսերում վրա եւ քունի անցան։ Հանգարց կես քիշերին լսեցին քոչումը, որ գսեր. Արտնցեք, Փեսան գուքա, պատրաստվեցեք։ Անմիջապես գույսերը արտնցան եւ տեսան, որ իրենց լաբդերները սկսած էին մարիլ, անչադվիլ։ Իմաստուն գույսերը եւ հիմար գույսերը նույն ցևով իրենց լաբդերները կանչադվեին, բայց իմաստուն գույսերը իրենց այդ բայստի ցետ տարած էին, իսկ հիմարները ոչ։ Երբ սկսան իրենց ցետը լեցնել գանթերին մեջ, լաբդերին մեջ, հիմարները ասին իմաստուներուն. «Ձեր ցետեն բաժին տվեք մեզի, որ մենք չենք բերած, մորցած ենք բերելու ցետ ավելորդ, որբեսի չլա որ մեր լաբդերներն ալմարին, բայց իմաստուները ասին գներեք, չեն կնարցես դալ, գրնալար որ ավելի ուշանապեսան եւ մեզյալ չի հերիք է։ Հետվապար եթե գուզեք կացեք շուգային կնեցեք։ Եվ անոնք երբ կացին, քիշերով ինչ շուգա, միդերտային ցետ վաճառող մարտնցնեին իրենց դունեն, որբեսի ցետ կնեին։ Իսկ իմաստուները մնացին այնտեղ իրենց լաբդերները վար, հանգարց, երբ հիմարները կացին, Փեսան եկավ, այդ պատրաստ 5 իմաստուն գույսեր արավ ներս մցուց հարսանիքի ուրախության եւ թուրը կոծեց։ Երբ եկան հիմար գույսերը, տեսան թուրը փակ, իրենց ընկերները չգան եւ լսեցին ներս ուրախության ցայներ, սկսան թուրը տագել։ Փեսան եկավ, ասին ով եք։ Փեսան հարցուց ով եք։ Ասին մենք ենք, փած մեզի դեր թուրը։ Եվ ասավ ճշմարիտ կսեմ ցեզի, ցեզ չեմ ճանչնար։ Եվ Հիսուս եզրակացուց այս արագասելով արթուն մնացեք դուգալ, որովհետև չեք գիտեր մարդու որդին ոչ կալու օրը եւ ոչ ալ ժամը։ Սիրելներ 10 գույսերը բոլոր քրիստոնյաներս ենք։ Ամեն քրիստոնյա չէ որ պիտի փրկվի ճշմարտաբար։ Որովհետև այն մարդիկ, որ միայն անունով քրիստոնյա են, այդպես ալ պիտի գործվին։ Աննորմալ Բողոս Արաքյալ երկրորդ Գորընթացներու նամակի մեջ 10-րդ գլխու 5-րդ համարի մեջ հետևյալը գսե. Քննեցեք դուք ցես, դեսնելու համար նույն հավատքի մեջ կմնաք, քննեցեք դուք ցես, դեսնելու համար որ Հիսուս Քրիստոսի ներկայությունը գսկակ ձեր ներսիտին, թե բարձաբես անունով քրիստոնյա եք։ Հարց տանք, ամեն մեկս մենք մեզի, ես ինձի, դուք ցեզի։ Մենք ինչ տեսակ քրիստոնյա ենք, անունով քրիստոնյա, թե իսկական քրիստոնյա, ճշմարիտ քրիստոնյա։ Ճշմարիտ քրիստոնյան այն է, որ Աստուծո խոսքերը ոչ միայն գլսե, այլ գործադրե։ Լաբդերը խորհրդանիշ է սիրելներ մեր հավատքին։ Իսկ ցետը խորհրդանիշ է բարեգործության։ Եթե լաբդեր չլա, ցետը չի բռնվիր։ Իսկ եթե ցետ չլա, լաբդերը չի վարիր։ Հետևաբար նույն ցևով մենք եթե սեր չունենանք, մեր հավատքը եւ մեր բարեբաշխությունը ոչինչ են։ Սեր պետք է ունենանք ճշմարիտ սեր, հավատք պետք է ունենանք, բարեգործություն պետք է ունենանք։ Հիսուսը ասավ, թող ծեր կորձերը այնքան երևի մարդոց դիմաց, որ Աստված փառավորվի։ Սիրելի քույրեր եղբայրներ, ինչպես է մեր հավատքը այսօր։ Ինչպես է մեր բարեգործ կյանքը այսօր։ Գաբրինք այդ բարեգործությամբ, արթնությամբ գաբրինք, շուտով պիտի կա դերը, արթուն ծառայենք, կխնամենք իրարու, մեր ծառայի բարդականությունները կկատարենք, թե ոչ այսպես անդարբեր գաբրինք։ Եվ այս գիշեր եկեղեցվո մեջ սովորություն է, այսպես հոգևոր թատրոնի նման 10 փոքրիկներ կբերենք, խորհրդանշելով 10 գույսերը, եւ երբ ավետարանական այս հատվածները կգարտացվին, իրենց ցերկի մեջ վարած մոմ գա, անոնք որոնք վիճակ կցկեն, անոնց թուղթերուն վրա որոնց հիմար կրված է, կամ ուրիշ նշանը տրված է, որ մարեցեք մոմը գմարեն, իսկ անոնց թուղթերուն վրա որ
իմաստուն կրված է կամ խաչ տրված է կամ ոյ մեկ նշան տրված է վարած կբային եւ կամ շատ եկեղեցիներ հաջող որբեսի փոքրիկները չազդվին բոլորի մոմերը վարած կբահեն կամ հետո վարել գուտան ասելու համար որ բոլորսալ պետք է արթուն լանք բոլորսալ պետք է արթուն լանք որովհետեւ չեն գիտեր թե դերը երկու կա չեն գիտեր որ մահը երկու կա եւ մենք այս կյանքում գրփաշնվենք գրնալալ որ հիմա այս բավը սիրելի քույրեր եղբայրներ ապրինք արթնության կյանքով հավատքի կյանքով եւ Հիսուսի բոլոր այս խոսքերը մեր մտքի մեջ թող մնան չգարձենք որ պիտի չգադարվի պիտի չգադարվին Հիսուսի խոսքերը Հիսուսը սա երկինք ու երկիր անցնին իմ խոսքերս նշանախեցմը յոդմը իսկ պիտի չբացի Քրիստոս պիտի կա արթունը լանք ահա այս ավակ երեքշաբթին արթնության գոչ է բոլորիս համար պիտի տեսնենք որ վաղվանե սկսյալ Հիսուս ավելի խաղաղ յանքով պիտի ապրի այսինքն այլևս պիտի չքարոզե մարդոց վաղը ահավոր օր է թավաջանության օր է երբ փութան պիտի թավաջանե իր դերը եւ վաղը Հիսուսի ոտքերը պիտի լվացվի յուղով պիտի օծվի Հիսուս հետևաբար եկեք սիրելիներ Տեր Հիսուս Քրիստոսի սուրբ խոսքերը լսենք ու կործատրենք որբեսի իմաստուն գույսը լանք ոչ թե հիմար գույս այլ իմաստուն գույսերու նման պատրաստը լանք փեսանտիմավորելու Աստված ցեզ արթնություն թող տա եւ առադաբես թողորտնե բարի եւ օրտնյալ ավակ երեքշաբթի ծեր բոլորին